վորչին եթերում ֆեյսբուքյան շապատն է այն բավականին հագեցած էր քաղաքական ու ներքաղաքական իրադարձություններով վերջին նշանակումներ ու ազատումներ կառավարությունում 8-րդ գումարման ազգային ժողովի լեագումար 안դրանիկ նիստ դելտայի մուտքը հայաստանի հանրապետություն ելակ բանակ կլուբնիկ եւ իհարկե վահան քերոփյան Այս ամփոփող թեմաները, որ Facebook-յան մամուլի տեսությունում միշտ լինում են, այս անգամ ստիպված ենք մեր գրառումս սկսել Եռաբլյուի մասին, հերոս Ալբերտ Հովանիսյանի հոր գրառմամբ։ Արտակ Հովանիսյան Հարգելի հերոսացին ցնողներ, հայցյուն սփյուռքում ապրող հայրենակիցներ, անընդունելի եմ համարում նման արժեավորuma հայրենի հողի հայ ազգի համար martirosvats տղաներին այսքեր արժեորելը։ Տորև ներկայացնում եմ տղաների շիրմակարի օրինակը, որը ուզում են տեղադրել Եռաբլուր Պանթեոնում մեր martirosvats տղաների շիրիմներին։ գրություն։ Տղերքի շիրմակարերը պետք է լինեն մեզանից բարձր եւ որակապես ամենալավը ոչ թե այս օրինակը, որը մենք ցնողներս չենք ընդունում, բաղանջում են որպիսի ԲՆ-ն վերանա է իր մտեցումը եւ աչալուրջ լինի այդ գործին, քանի որ տղերքը շատ ավելի էին արժանի։ Մի օկտատեր Աննա ավակյան գրել է. Պարոն Արտակ ջան, սա Նիկոլի Հայաստանն է, նրա պայծառ ապագայով, վաղը հնարավոր է սայլ չդրվի։ Արտակ Հովանեսյան, Աննա Ավակյան, ովքը համարձակվի նման բան անել, մենք ցնողները սինենցանողների գլուխները պատով կտանք։ Պատրաստ։ Օկտոբեր Արամ Գևորգյան անդրադարձել է այն փաստին, թե ինչպես են նորա կոչիկները ծառայություն անցնում Հայաստանում Ալբերտ Հովանեսյանի հայրիկի բարձրացած աղմուկից հետո ՊՆ ներկայացուցիչներն ու կարուցապատող կազմակերպությունը ապալ թափալ շիրմակարերի նոր օրինակներ են տարել Եր라բլուր, որտիսի ծնողները ընտրեն ընթանուր հայտարարիքան։ Չգիտեմ, կընտրեն ծնողներն ինչ որ օրինակ, թե ոչ, բայց կարևորը սայլը տեղից շարժվեց։ Գրել է Օկտատեր Արամ Գևորքյանը ու ավելացրել. «Լավavor խառնվեցի իրար паронайք» վատա որ դա բզելուց հետո արեցիկ ամոթել էրes թեման երկու օր կնարկել բայց աստորեն հաստրել էին նիկոլի օրոք ամեն ինչ կտեսնես նիկոլի պահած բանակնա սյունիքի դիրքերում առաջին նկարում այս օրերին դիրքապահ տղերքին տրվելիք դուշոն կենա որն արտադրվելա 2018 թվականին վրանել գրված է ՊՆ 0709 2000 18։ Սա նշանակում է, որ այս սեպտեմբերի 7-ին դրա ժամկետն անցնում է։ Երկրորդ նկարում է նույն դիրքապահ տղերքի վրանն է, պատված տողրակով, որ անձրևի ժամանակ հնարավորինս քիչ թրճվի, ու այդ վրանում սովորականից 1.5 անգամ շատ մարդ պետք է տեղավորվի։ Նիկոլ դո սաղըր սեվի կրաուտոխ կոլակոտներին մի ամսից ժամկետն անցնող տուշոնկա կտայր ուտեին իհարկե չէ իրտա բայց ինչի էս կոլակոտների անվտանգությունն ապահովող դղերքին օտիլիզացիային ու մոտ ուտելիք մատուցում արաբա գլուբնիկ ու ժարիդ կարտոլեր ներդրել բանակում են սերժանտի լիճկեքով դեպիլներից հետ մեկնել ասում էր չպետք է ափսոսանք զինվորի ուտելիքի վրա նա ամենալավը պետք է ուտի էսա ըստ ձեզ ամենալավը արշակ կարապետյան ոչ բարով պարոն նախարար սև քարեցի սակուի 39 հասցեում գտնվող 3 հարկանի առանձնատանը փափուկ անկողինը քանի ժամով էս պատրաստ փոխարինել սյունիկի դիրքերի ես խոնավ վրանի հետ ոչ մի չէ բա, բարով պն նշանակել բաչես տեսնում ինչ պայմաններում են հանդիսաց հսկում տղերքը թե՞ չես տեսնում հենա ցույց եմ տալիս իմացիր չնայած շատ լավ էլ գիտես արա լավ էսքան անհայրենի էսքան ապիկար ոնց կարելի է լինել դոնաներով օкնություն է եկել դրսից հազարներով վրաններում միլիոնավոր դոլարներ բادرանք ու են ինչի են տղերքը սերժի օրոք արտադրված դուշոնկա ուտում ու քնում կտորից ու միշտ խոնավ վրաններում բա ձեր բանակի բարեփոխումներն ու գլուբնիկն ու հայաստան համահայկական հիմնադրամի նախկին նախագահ արավարթանյանն էլ հռետորական հարցը ուղել իր ձևակերպում հայոց ամայն հայության բոլոր ժամանակների կապիտուլյան դավաճանին Ինչու էր Ադրբեջանը ընտրություններից մեկ շաբաթ առաջ 15 ղերի վերադարձնում իսկ ընտրություններից ամիջապես հետո նոր ղերիներ վերցնում քրքին զինվոր սպանու ու լարում սահմանային վիճակը պատասխան որովհետև դունիմելեիր իրենց օկնությանը եւ խոսք տվել որ ընտրություններում հաղթանակի դեպքում ստորագրելու է հաշտության պայմանագիրը որով եւ ճանաչելու է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը իսկ սահմանում վիճակն իրենք լարում են քոպես դավաճանին զգոմ ողելու համար Ավելին, այսպես էլ լարված պահելու են ոչ թե թուղթը ստորագրés։ Դա աստամենայինի պլանավորված է անել մինչև նոեմբեր ամիս։ Ու այո, միակ հարցը այս թղթում միջանցքն է։ Դու իրոք այդ մասին բան չես պայմանավորվել։ Դու միայն Արցախն ես խոստացել նվեր 10 ու ճամփա բացել, բայց հիշի, տվողի համբավ ունեցողին միշտ էլ ստիպելու են որ տա, իսկ դու տվող ես։ Հետգրություն Էդբոցաշունջ ելույթ ունեցողներինն էլ ասա որ ինչ ուզում է ասեն անեն միևնույն է բոլորը ազգի դավաճաններ են եւ ուշ թե շուտ պատասխան են տալու 5000 զինվորի սպանդը կազմակերպելու համար Ֆեյսբուքյան լուրջ փոթորիկ առաջացրեց քաղաքագետ օկտատեր Գագիկ Համբարյանի կիսած տեսանյութը այն արվել է Արցախում ադրբեջանցիները հայհոյում են հայ երخانերին Քիմանավսը sizin, sınanavsı sük. Qehvelin balaları. Qehvelin balaları. Qarabağ Azərbaycandır. Ինչպես արդեն նշեցինք, այ շափատ 8-րդ գումարման խորթանի 안դրանիկนิստներ եւ Հայաստան դաշինքն ու պատիվ ունեմ դաշինքները գնացել էին խորթարան եւ նրանց ներկայությունը ակնհայտորեն անհարմարավետություններ առաջացնում ՔՊ-ակամ պատգամավորներին վերջինները սանընթատ ասում էին ստիպված եք մեր ներկայությամբ առերեսվել ճշմարտությանը ստիպված եք լսել ճշմարտությունը նրանք էլ մարտի 1-ից կարչելով ավելի ու ավելի հետ գնացին եւ հասան միջև 1918 թվականի բաթումի պայմանագիրին կոնկրետ նախորդ տարի շուշի հադրուտ արտախի 75% հանznած իշխանության ներկայացուցիչը մնաթեր գալիս դաշնակցականների վրա թե 102 տարի առաջ ինչեր էին հանձնել թուրքերին Ու Ադրբեջանցիներին Սյունի, Կեգարքունիք մնացել էր 12000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստան։ Դաշնակցականները իհարկե հակադարցեցին, բացատրելով, որ դա պարտադրված փաստաթուղթ էր, որը 1.5 տարի անց այլևս գոյություն չուներ եւ իրենք հերացան թողնելով 42000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստան։ Պրոդյուսեր Արմեն Գրիգորյան։ Հարամանեմ էլի ձեր բարի առավոտը, Մելիմեջլիսի ուրախ եւ Բովանդակային ստենդափները։ Այսօր որոշ ադրբեջանական Telegram ալիքներ հերապարակեցին այս վիդեոն, ինչպես են ադրբեջանցի զինվորները մտնում հադրուտ, շփշվացնելով շվ եւ ᱯրագուլիչնիմ շագմ, ովահանձնել հադրուտը, ինչու, ինչքամով։ Մենք պաշտպանում էինք հադրուտը, բայց պարտվեցինք։ Առհա զես ուրախություն հանձնել են։ Լռումս դալղանալը։ Գերը։ Հայաստան հիմնադրامي նախկին նախագահ Արավարթանյանի գրառումը իսկ դուք ինչ կանեիք, երբ հայտնվեին ձեր իսկ երախային սպանողների հետ մեկ վայրում։ Ինչ կանեիք, եթե սպանողները ձեր կողքին նստած ծիծաղային եւ պահին իրենց այնպես կարծես թե բան չի պատահել, ինչ կանեիք, եթե զգայիք, որ իրենք նույնիսկ parten ու են իրենց կողմից կազմակերպված սպանդով։ Ինչ։ Ես չեմ էլ պատկերացնում թե ինչ անмарտկային տանջանք է Գեգամ Նազարյանի համար գտնվել ազգային ժողովում։ Ինչերնական ուշ պետք է, որպեսի կողքից նստածի կոկորթը ուղղակի չկրծես, այլ փորձես հնարույնից խախակավարի քես ողալ, ողալ քովորտուն Մահվանդուրու ուղարկածների հետ, ողալ քես, ող կերժանկությունից անմիջ զրկածների հետ։ Գիտեք ինչն է զսպում Գեգամին այնինչ դուք ճունե կբաականներդ հայրենասիրությունն ու հավատքը ինչեվ ձեր անգրագետ անիմաստ ինքնահավան ելույթներն ունենալը բոլորդ հիշեք թե ով է նստած ձեր դիմաց մարտում դուք զերկել եք իր զավակով ուրախանալու բերկրանքից մի չարաշահելի ժողովրդի հանդուրժողականությունը քանզի ինչ որ բահի իրենք կարող է, ուղակի են ուղակի չսпасեն աստոդատաստանին շատերն են անդիմության բավածքում անտեղի ու չարթարացված թաթերականացված տեսարաններ են տեսնում Հանդրեն խորտի նախագահ Բաբաջանյան Շիրինյան ដաշինքի կազմում ԱԺ չանցած Ստեփան Սաֆարյան Զարմանում եմ, որ զարմանում եկ ազգային ժողովի ճակերտավոր voragi վրա իզուր Այնտեղ բացի հայտ니스 քեչի ոչ ապճածած بازارը ուրիշ ոչ մի բան չսпасեկել։ Քաղաքագետ Արմեն Վարդանյան. 2015-ից սկսած ես ու միշարք այլ փորձագետներ ու շատ քիչ քաղաքական գործիչներ մերանք մեջ ղելով, ասում ենք զգուշացնում էինք, որ մեր շահերի Արցախի հաշվին Ռուսաստանը Ադրբեջանին վերելոյա ԵԱՏՄ։ Այսօր ամբողջ օրը ԱԺ-ն իստեր չեմ նայել եւ օ հրաշք Օրսիանալի անցավ դրամադրությունը սովորականից ավելի բարձր ու նույնիսկ չնախատեսված ֆինանսական մուտքեր ունեցա։ Օրվա վերջում մենակ իմացա որ ԱԺ-ն Իշխան Սաղաթելյանին երկու անգամ չի ընտրել փոխնախագահ։ Սրանից հետո եսել մանկապարտեզ ու 6-րդ պալատի շեցնող ազգային ժողովի նիստերը նայողը չեմ։ Եդ Սենց կյանքը ավելի հետաքրքիր է։ ԼՀԿ-ից նախկին խորհրդարանական Գևոր Գորգիսյանը հեկնել է հրատապ համացանցը ցնցված է։ Աժույում կնվում է երկրի թիվ 1 խնդիրը։ Մեկ տարի առաջ Մարուկյանը սուրճ է խմել Փաշինյանի հետ։ Նա Երազօհրապյանն էլ բարեկամական մի խորութ░ է տվել։ Եվ ես մի բարեկամական առաջարկ խորթանական ընդմիությունը շատ լավ է, շատ ցիրուն, որ Ազգայնժովի առաջին ցին նիստին եկել է ազատաձրկված ծեր падգամավոր ղորց ընկերների Մեղրու նախկեն քաղաքապետ Մխիթար Զաքարյանի եւ Սիսյանի քաղաքապետ Արթուր Սարգսյանի դիմահապիկներով։ Ասպայն աժն քննարկում է ԱԺ փողնախագահների եւ հանզնաժողովների նախագահների առաջադրման հարցը եւ քանի որ Դոնթի բանաձևով անդիմուստանա հասնում է ազգային ժողովի 1 փողնախագահի եւ ազգային ժողովի 3 մշտական հանզնաժողովների նախագահների պորտֆելներ առաջարկում են Մխիթարին եւ Արթուրին առաջադրել անդիմուստանա հասանելի քվոտաներից 2-ում գլինի ազնիվ այո գլինի արթար այո Իդեպա այսօր կրկին Մխիթար Զաքարյանի եւ Արթուր Սարգսյանի հարցով որպես անվտանգության եւ ժողովրդավարություն կազմակերպության նախագահ դիմել է միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին։ Արմեն Աշոտյանն իշխող մեծամասնության ելույթներում նկատել է միտում, որ կախվում են իր համապատասխան տեղերից։ Armen Ashotyan. Ազգային ժողովում որոշուստապարք է շարունակում են գողվել իմ քաղաքական կապիտալից, ինչը միայն ողջունելի է քանզի որքան գողვენ այդ կապիտալից, այնքան նա էլ ավելի կմեծանա։ Շարունակեք գողվել, երեխեք։ Այդ կապիտալը այս օրանակահատվածում հենց Ձեր համար նախատեսված մանաստեղծուհի Վիոլետ Գրիգորյանը վիրավորանքը քրյականացնելու հայտնի օրենքի առթով Facebook-յան իր աճում գրել է։ Այստեղ կարող եք լինել Ձեր հայոյանքը, բայց հայտնի օրենքից հետո Facebook-յան #tag-ը սկսել է մարել։ Միայն 5-րդ ալիքի տնօրեն Հարություն Հարությունյանն է տեղադրել բուլղարական BTT-ի խախոտն ու գրել՝ «Հիշեք, BTT բուլղարական սիգարետեր» հետգրություն հայ գիտի վախտեր ուծերտ գումարման ազգային ժողովի լիագումար միستی աշխատանքները վերհանեցին վատագույն հարաբերությունները հայաստանի պարլամենտարիզմի պատմության մեջ որ կային լրագրողների եւ իշխող մեծամասնության միջեւ Ազգային ժողովոմ օգոստոսի 2-ից կիրառվող լրագրողների մասնագիտական աշխատանքի սահմանապակումների առընչությամբ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին հարցեագրվել բողոքներ Ազգային ժողովում հավատարմագրված մի շարք լրագրողներից ինչպես նաեւ լրագրողական գազմագերություններից Օգոստոսի 2-ից սկսած Մարթոյի յաւունքնեի պաշտպանը նախաձեռնել է ուսումնասիրություն, ողջել է, որ լրագրողների նկատմամբ համանախապակումները կիրառվում են որպես ԱԺ նստավայրի տարածքում եւ շենքում գործող անվտանգության կանոնների մաս։ Բողոքների ու ահազանգների հիմնական ըեյցունն այն է, որ լրագրողներին ու օպերատորներին Օգոստոսի 2-ից սկսած անվտանգության ծառայության աշխատակիցներն արկելում են մտնել ազգային ժողովի նոր մասնաշենք մոտենալ խմբակցությունների ու աջակմարուների աշխատասենյակներին, չի թույլատրվում մուտք համապատասխան միջանցքներ, հարցոզրույցներ ու megenabանություններ վերցնել միջանցկերում ու դրանց նախասրահներից։ Ազգային ժողովի շենքի անվտանգությունն ապահովող ծառայության աշխատակիցները լրագրողներին արգելում են տեսանկարահանում եւ լուսանկարանոց անել այն վայրերում որտեղ իրենք են գտնվում կամ ծառայություն են իրականացնում նրանք ազգային ժողովի շենքի կոնկրետ վայրերում լրագրողների տեղաշարժն արգելելու պատճառաբանությունները չեն ներկայացնում Օգոստոսի 2-ից գործող անվտանգության կանոնների համաձայն ազգային ժողովում պետք է լինեն հատուկ վերահսկելի գฎիներ, որտեղ արգելվում է ազգային ժողովում հավատարմագրված լրագրողներին զբաղվել մասնագիտական գործունեությամբ։ Ընդ որում հատուկ վերահսկելի գฎին ներառում է ազգային ժողովի նիստերի դահլիճը, ազգային ժողովի նախագահի աշխատասենյակը, հայ ժողովակի ընթունարանը, հայ ժողովակի որոշումնավ և այլ դահլիճներ, որտեղ մուտքը թույլատրվում է համապատասխան սարկերով partadiznnum նելուց հետո Հարցն այն է, որ արդյոք է որևէ որ ակտ, որը կհոգամաներ, թե որոնք են այդ դահլիճները, կամ արդյոք է սփարիշ ծեղեկություն, թե կոնկրետ որ վայրերում է արկելվում լրագրողական աշխատանքը։ Իրականում պետության բոլոր մարմինները, այդ թվում ԱԺ-ն, ապարտավոր են առաջնորդվել լրագրողի օրինավորության, բարեխղճության եւ ազնվության կանխարգածով։ Լրագրողների մասնագիտական ազատ աշխատանքը երկրում ժողովրդավարության հիմքերից մեկի խոսքի ազատության գրավականն է։ Աին պետության մարմինների եւ պաշտոնյաների նկատմամբ քաղաքացիների վերահսկողության հիերարխիքը յուրաքանչյուր մարմին կամ պաշտոնատար անձ պետք է գիտակցի, որ լրագրողի անխոչընդոտ աշխատանքի ապահովումը լրագրողին հարցազրույց կամ megenabanutun tal nir partavorut'ne, այլ ոչ թե լրագրողին լավություն անելն է կամ իր բարի կամքի դրսևորումը։ Լրագրողի աշխատանքը, ասենք, ԱԺ շենքի միջանցքներում կամ նախասրահներում ինքնանպատակ չէ լրագր որը չպետք է զրկվի առաջին ծերքից կամ տակ տեղեկություններ ստանալու, այդ թվում տեղում ապդգամավորներին հարցեր ուղելու, հարցազրույցներ վարելու կամ megenabannություներ ստանալու իրավունքից։ Այս կանոններն ուղղակիորեն բխում են միջազգային իրավաբանությունից, օրինակ՝ Մադլինի ըndեմ Հունգարիայի գործով մարդու իրավունքների եվրոպական դատարանի 2020 թվականի հոկտեմբերի 12-ի վճիրա։ Առավոտ թերթի գլխավոր խմբագիր Արամ Աբราհամյան առում են այն, ինչի համար 4 տարի առաջ իրավապահ քննադատում էին իշխանություններին։ Կծված է լուսանկարիչ លիլիան լի Գալեսյանին ազգային ժողովում լուսանկարի հանумների սահմանափակումների վերաբերյալ գրությունը։ Նախկին պատգամավոր եւ լրագրող Նաիրա Սորոբյան Լիլյան Գալստյանը խորթանական լավագույն լուսանկարիչն է։ Նա ոչ պարզապես չի ճերթածնում օբյեկտիվը, ինչպես անում են շատերը, նա պրոֆեսիոնալ է ու վստահում է, որ Ազգային Ժողովի ղեկավարության Անիմաստ Կապրիզը արակ կանձնի եւ Լիլյանը կշարունակի իր պրոֆեսիոնալ գործը։ Քաղաքագետ Անուշ Սեթրակյան կամ Օկտատեր Նորիկյան։ Միթե Մեծնդենին եւ Ցապին ազատության ռենջերները չեն բողոքելու մամուլի սարմանապակումների դեմ։ Հեբարտներ, եկեք կանչենք Դենիին ու Ցապին։ Նրանք ազատության ասպետներն ազ են, նրանք կգան ու կազատեն մամուլը։ Ես վստահ եմ, բայց Դանին։ Ցապինэл ոչ մի խոսք։ Միայն առաջարկել է բաժանորդագրվել մի լրատվամիջոցի Telegram-յան ալիքի, որով հետեւ այնտեղ պրոֆեսիոնալ լրագրողներ են, ոչ մեդիաժորտեր։ Նա ի՞նչ է պատասխանել է Էդիկ Նոճը, ով իրեն հիշեցրել էր լրագրողների իրավունքների մասին անկի բավականին սոլիդ տարիքում արտառոց ճճացող ֆոտոսեսիաներով վարկա գծով միտիկին կա ֆեյսբուքյան խորխորատներում ու լոգապներում որը վերջին 7-8 ամիսներին երկու օրը մեկ իմ անձին հիշում է բավական գրեհիկ դժվարումներով որքան էl ընկերներիցս շատերը ինձ տեղյակ էին իմ ամանձի ուղագի եւ անուղագի հիշատակումների մասին նախընտրում էին չգրել չանդրադառնալ մի կողմեմ թողում ֆեյսբուքյան մոդել թարգմանիչ հրաπαրական խոս վերլուծաբան 파ริզագի et 파ริզասեր անգլերենի վարժապետ անavant որ ժամանակին աշակերտներիցը մեկը Ռոբերտ Քոչարյանն է եղել ու քո սovereignացած անգլերենով աղդամի акցենտով ԵԽԽՎ-ում ելույթ է ունեցել ու իրեն էլիտար մյուսներին բացայտ շեղ համարող մեկի կողմից որևէ մեկի նման բարերով ու ոչով հիշատակելու բարոյական ինտելեկտուալ էթիկական եւ այլ կողմերը չասեմ էլի տար թեժե խային վարկագից է դա որբիսի այլևս շատ չտանջվի ստիպփա դեմ գունը մեկ գիրառում անել հաստո սիրուն փոխանցեք որ ես 안 դրադառնում եմ այն թեմաներին ու այնպես ինչպես ցանկանում եմ ինչպես ինքն է իր ազատությունների շրջանակում փարիզի բալկոնից ովապտյա հանգստի սիրա تۆչոր նկարներ տեղադրում Ախ հանձնված հայրենիքս, ախ Արցախս, ռազմահայրենասիրա դեմագոգիք 3 մանեթանոց լացագովազդային ընդմիջումների արանքում։ 44 օրյա պատերազմից հետո երկու արտգործնախարար փոխած արտակին ղերատեսչական մարմնում, որում եղել են ժամանակներ, եւ անգամ փոխարգործնախարարներ չէին եղել, նորից ծանր իրավիճակ է եւ քննի առնչ է, որ Հայաստանի Հանրապետությունը Բազմաթիվ երկրներում ճունի դեպաներ այլ այն, որ իմ քայլական ապագամավորների, կառավարության եւ նրանց առաջնորդի կմաաջիկով այս անգամ արտակին գործերի նախարարությունից պետք է հեռանան մարդիկ, որոնք այսպես ասած դիվանագետի կարիերան անցել եւ սկսել են իրենց դիվանագիտական աշխատանքը ամենասկզբից։ Վահագն Մելիքյան Կանգնած լինելով նորանգահայաստանի դիվանագիտության կայացման ակունքներում 32 երկարուժիկ տարիների ընթացքում առաջնորդվել եմ այն գաղափարով, որ պետությունը մեկն է, իշխանությունները փոփոխվող, պո ազգային պետությանը ծառայելը ցանրագույն ու դժվարին պարտականություն է, գիտაკից ծառայությունն անմնացորդ նվիրում, անսահման համբերատարություն, բազում զարգանքներ ու համանապակումներ Այժմ դիմադրողականություն խորը հավատ ձեռնարկածի եւ ձեռնարկելի քայլերի հաջողության կշրադատված վերլուծության ու գնահատական ճարածների ու անհաջողությունների նկատմամբ աննկուն կամ ք ու անհաղթահարելի հաղթարարելու պատրաստականություն պահանջող բարձր պատասխանատվություն Գրառումը ներկայացնում ենք մասնակի կրճատումներով։ Չեմ ընթունել, չեմ ընթանում եւ չեմ ընթունելու։ Սա է պատճառը, որ ինձ համար վերջ չկա։ Կա նորսկի զբոսահարնակական ճարայություն հայրենիքից բարձրագույնը սուր արժեք, որը վեր է ամեն ինչից, արժեք, որ պարտադրում է ապրել Այնձ mund, Այնձ ու պայքարել, կառուցել ու շենացնել, հավատալ ու հավատով լցնել, այնպես որ ամեն ինչ արժեվում է, ես հրաժեշտ չեմ տալիս, այլ ասում եմ ցտեսություն։ Լեագրոխ նայերի Հոխիկյանն էլ անդրադարձել է բնապահպանական թեմայի ավելի ճիշտ Թուրքիայի անտարային հrdեհներին։ Թուրքիայում օրեշ առնակ մոլեգնող անտարային հrdեհները էմոցիոնալ առումով ուրախացնում են հայերիս հաշվի առնելով այդ երկրից նամակը վերաբերմունքը մեր նկատմամբ եւ մեր Հաստված վնասների պատերազմի ժամանակ ինձ համար կեղծ ու անմարդկայինն են ոմանց կողերը մարդասիրության մասին բայց եթե ստապնանք իրողություներին պետք է մի քանի փաստ հաշվի առնենք Թուրքիայում ապրող անտարների աշխարհագրությունը մեծանում է հաստիճանաբար մտնելով հարևան երկրներին Հայաստանում արդեն հردեհներ են սկսվել Հայաստանի սահմանից մոտ 280 կիլոմետր հեռավորության վրա Հակարի նահանգում եւս անտարային հردեհի օջախներ կան։ Բնությունը սահմաններ չի ճանաչում եւ չի բացառվում, որ հردեհները կարող են արագ մտնան նաեւ մեզ։ Հետևաբար նախ պետք է պետական մակարդակով կանխարգելիչ միջոցներ ձեռք առնենք եւ դա <th>արեցնենք անիմաս թրջվանքը 2019-20 թվականների ընթացքում Հայաստանից ավելի քան 10000 կիլոմետր հեռավորության վրա նոր ավստրալիայում տեղի ունեցած անդարային հردեհները ոչնչացրին 63.000 քառակուսի կիլոմետր անտար, որը մոլորակի անտարների գազմի 0.01% է։ Այս մասսագիտական հաշվարկների այդ հردեհների հետևանքով մոլորակի ջերմային ֆոնը մեծ վնաս կրեց, ազդեցություն եցավ գլոբալ տաքացման վրա։ Թուրքիայի այрվող անտարները մեզնից հեռու են 1000 կիլոմետր հետևաբար դրանց բացասական հետևանքները առաջինը հենց մենք ենք ցկալու ինչպես թթվածնային այնպես էլ օթի աղտոտվածության առումով վերջին օրերին մեծ արագությամբ հալվում են Արարատ լեռան սառույցներն ու ձյունը Ինչ է լրջորեն անհանգստացրել է բնապահպաններին Արցախի հարավային գրավյալ շրջաններում կովսական Զանգիլյան Ջաբրայլ Արտեն Հردեհի օջախներ կան հույսը ազծո վրա դնելու եւ իրենց երազած տղայի տեղ դնելու փոխարեն հայաստանի իշխանությունները ապարտավոր են աշտպանական միջոցառումներ ձեռնարկել Արցախի եւ հայաստանի անտարային շերտերի համար այս ժամանակահատվածը համընկավ նաեւ տոկիոյում օլիմպիական խաղերին ཨաստո դատաստանից ճេះ խուսափի Այսպեսի անսպասելի եւ շատ առումներով ոչ միանշանակ գրառումը արել Facebook-ում հայտնի մարզիկ ազգային ժողովի նախկին պատգամավոր Արսեն Ջուլֆալակյանը գրառմանը կցելով Տոկիո 2020-ի Grace Roman Wrestling #tag-ը զարմանալի չէ որ Օլիմպիական բրոնզե մեդալի համար գոտեմարտում Կարապետչալյանի գրած ցավալի partության ֆոնին շատերը որոշեցին որ Ջուլֆալակյանի գրառումը հաստյագրված է հենց նրան Ջուլֆալակյանն ավելի ուշ ստիպված է եղել ավելել գրառումն ու բացադրություն տալ նշելով որ նկատի չի ունեցել կոնկրետ որևէ մեկին ես խոսում եմ արժեքներից դուկանձերիից իսկ արժեքը հունահորոմեական ամշամարտի ազգային հավաքականն է գրելել նա երկու օր անցել ավելացրել երկու օր է համբերատար հետևում եմ թե ինչեր են վերագրում ինձ Ու իմ ցավածրել եւ ովքեր են փորձում իմ հաշվին ինքնահաստատվել իսկ իրականում ամեն ինչ եջտե սոցիալական հարթակների գույության պայմաններում ողորթված ազդել հանրային կարծիքի վրա եւ ինչքան եջտե հանրությունը ենթարկվում այդ ազդեցության Արածэс վերջին գրառումը սպորտային արթարության եւ դատաստանի մասին չգիտես ինչու հատուկ ուղորթվեց լրիվ այլ դաշտ, այն որ վերջին 1.5 տարիներին հանրային օրեն բարձաձայնում եմ ամշամարտի հավաքականում ցույլ տրած խալներն ու անարդար որոշումները անպատճելիությունը կարծես լրջորեն ոչ մեկինչը հետաքրքրեց եւ չգիտես ինչու հիմա այլ թողած որոշում կայացնող մարմնին գրառումըս վերագրեցին մեկին, ով այդ որոշումների կայացման վրա ունի զրո ազդեցություն եւ որի հետ պայքարելու ես այլևս ոչինչ չունեմ։ Դրա փոխարեն ըստի շատ տեղին կլիներ գոնե հիմա քննարկել հասկանալ թե ինչ է այս կան ժամանակը ասում։ Ինչ ազդեցություն ունեցան նման որոշումները հավաքականի արդյունքների վրա, ինչքան վնաս հասցվեց Հայաստանի Հանրապետության սպորտային բարձրագույն հարթակում եւ կարող էինք արդյոք ավելի շատ մեդալներ ունենալ։ Բարի գալուստ Հայաստան։ Կորոնավիրուսի հندկական դելտա շտամը այլևս Հայաստանում է։ Հայաստանի հակագլոբալիստների միության նախագահ ռեժիսոր եւ մասնագիտությամ բժիշկ Արտաշես Հովանիսյանը գրել է Հայաստանի հակագլոբալիստների միության նախագահ ռեժիսոր եւ բժիշկ Արտաշես Հովանիսյան պահանջվում են Անահիտ Ավանեսյանի եւ Նիկոլ Փաշինյանի հրաժարականները դելտայի համար արդեն գրել են որ երկրի դարպասները լայն բացել են արտասամանցների արջի վորոնգ մուտ գործելուց հետո պետք է 10 նոր ազատ օրեն առանց կարանտինի եւ կրկնակի տեստերի շրջային խաղակով հետո նոր պատվաստվեն։ 14000 պարսիկներ եւ անհայտ քանակի ուրիշ արտասամանցիներ, verչapest ներմուծեցին վտանգավոր դելտա շտամը, չպատվաստվող Հայաստանում իրավիճակը թեժացնելու նպատակով։ Սեփական ժողովրդի կյանքը եւ առողջությունը վտանգելու համար կոչ են կանում անդիմոցիանը բարձրացնել այս հարցը քննարկան ու պահանջել տուրիստական դոլարների mass-ին երազող վարչապետի և առողջապահության նախարարի հրաժարականները նաև պահանջում ենք բացահայտել այս արկածախտրության հետ կապված բոլոր աջակցামավորների խորհրդատու բժիշկների եւ ալչինովնիկների անունները եւ խստորեն պատժել մեղավորներին Եթե այն դեմությունը չբարձացնի այս հարցը խորտանում, ուրեմն ինքն էլ է մաս կազմում այս դավադրությանը հայ ժողովրդի դեմ։ Շատ հայաստանցիներ ողջամիտ կասկածներ ունեն պատվաստանյութերի вориագի եւ իշխանությունների իրական նկարդումների վերաբերյալ։ Նորից օկտատեր Արամ Գևորգյան Առաջարկում եմ ստեղծել անկախ դիտորդական առաքելություն, որը բաղկացած կլինի առողջապահության ոլորտի ոչ իշխանական կամ ոչ իշխանամերձ փորձագետներից եւ մոնիտորինգի ենթարկել պաշտոնյաների պատվաստման գործընթացը Այլ պարագայում բնակչության շրջանում կպահպանվի Պատվաստանյութերի նկատմամբ վստահության խիստ ցածր մակարդակը։ Եթե երկրի իշխանությունը իրականում ցանկանում է ապահովել պատվաստումների առավելագույն ծածկույթ և վերականգնել բնակչության շրջանում վստահությունը, Պատվաստանյութերի նկատմամբ ապա սա է ճանապարը։ Դե ինչ է շփոթ այսքանը։ Կհանդիպենք։